կրկին ռումբեր, ահեղ պայթյուն, պատերազմ է հայոց երկրում, խառնվել են միմյանց, մանկան ճիչ ու մայրական լաց, կրկին շարքով շարված տղերք ու աղջիկներ շատ ջահել, կրկին ճամփա գնացողներ, կրկին բազում սպասողներ, կրկին բազում գրկող ձեռքեր, կրկին որփացող մանուկներ, կրկին ծերեր, հույս քնտրողներ, ու կործանված ճակատագրեր, կրկին ձայներ հեկեկացող, կրկին արցունք ու արյուն, կրկին զորքեր պատերազմող, կրկին մահեր ու շաչյուն, կրկին մայրեր արցունքացեց, կրկին հայրեր տառապած, կրկին քույրեր ողբկապած ու եղբայրներ աշնչացած, կրկին անմար վառվող ջահեր, կրկին բազում հնկարկողներ, կրկին դալկացած ծաղիկներ, հողաթում գրկող ծերեր ու մանուկներ, կրկին միազգան ճար ու լուր, կրկին հույսեր փարատվող, կրկին միազգ հավատով լի, որ կբացվի մի նոր լույս։